Փետրվարի 1-ը Միացյալ Նահանգներում նշվում է որպես ազատության ազգային օր։ Սա մի տոն է, որը խորհրդանշում է ստրկատիրական հարաբերությունների վերացումը։ Աշխարհի բոլոր քաղաքակիրթ պետությունները ինքնուրույն, իսկ ոչ քաղաքակիրթները ստիպողաբար մի օր պաշտոնապես արգելել են ստրկատիրությունը։ Միացյալ Նահանգներում օրը շարունակում են նշել, թեև այն աշխատանքային է։ Թեև կարող է թվալ, որ աշխարհում ստրկությունը հաղթահարված փուլ է, այդուհանդերձ տարբեր տվյալներով այսօր աշխարհում 20-30 միլիոն մարդ ստրուկի կարգավիճակ ունի։ Այս թիվն ապացուցում է, որ հակառակ տարաբնույթ պնդումներին աշխարհում ստրուկների թիվը միայն ավելացել է։ Ավելին, եթե 150-200 տարի առաջ ստրուկի միջինգինը այսօրվա փողի հաշվարկով $15,000 էր, ապա հիմա այն մոտ 100 անգամ էժան է։ Պատմաբանները պնդում են, որ Հայաստանում նույնիսկ շատ հին ժամանակներում ստրկատիրությունը մեծ տարածում չի ունեցել։ Փոխարենը մինչև այսօր կարելի է տեսնել մարդու ստրկական շահագործում, որի հիմքում հնարավորինս արագ և շատ հարստանալու անհագուտ տենչն է։ Որովհետև այսօր իրանք ապրում են իրանց ասաբնյակներում, իրանց ուրախություններով, արտասահման գնալով, իսկ մենք այսօր փողոցից փողոց մեր հոգեկան աշխարհը, մեր առողջականը։ Իհարկե, ստրկական հարաբերությունների հիմքում երկկողմանի աշխարհընկալումն է՝ տիրոջ ու ծառայի, ինչը որպես արևելյան քաղաքակրթության տար բավականաչափ առկա է Հայաստանում, բայց կարևոր է նաև սոցիալական վիճակը։ Ընտանիքի տարական պահանջմունքների բավարարումը ընտանիքի հորը հաճախ ստիպում է վերանայել արժանապատվության ընկալումը Հայաստանում թե Հայաստանից դուրս։ Abri tağın ke. Hey chimi chimi chimi. Acha acha acha. Chimi chimi chimi. Acha acha acha. Ինքնահարգանքի վերանայումը գործընթաց է, որը մի օր սկսվում է եւ չի ավարտվում։ Եվ նույնիսկ այն ժամանակ, երբ սոցիալական խնդիրն արդեն լուծված է, հոգեբանության փոփոխությունն այլևս անվերականգնելի է, բայց առավել բացասական այն է, որ մի մարդու հոգեբանությունը եւս չի կորչում, այլ որպես դաստիարակություն ու փորձված վարք փոխանցվում է հաջորդ սերնդի։ Այսպես սկսվում եւ արմատավորվում է ստրկամտությունը, որը հնարավոր չէ օրենքով արմատախիլ անել։ Իմ խեղճ հոգիս այս վանդակում մնաց գերի, ապրեմ հույսով, վապա հույսով, իմ սիրելի գալդ բարի, բարի հոգի։ Հնարավոր չէ առողջ ու ուժեղ պետություն ունենալ, եթե քաղաքացիների սոցիալական տարական պահանջմունքները բավարարված չեն։ Գևոր Կեմիտերյան, Սուրանկյան։